Ես պետք է բան ստորագրեմ։ Դու եկեք խմենք մեր վարչապետի կենացը։ Ինքը իսկապես պետք է շատ երկար ապրի։ Դա կարա երաբլուրի մեծանալու աչոտը տա։ Այսօր ցերեկ ամուսնուս հողարկավորություններ երաբլուրը։ Բիմարություն չանեսրեներդ կանեցենք։ Չեն կարել են որ հերներս ավի ցերեկ։ Կյանքդ կտաս իմ համար։ Հարված էլ պետք է ուժեղ ու հստակ։ Ես հրապարակը սպանդանոց սարքերում մասնակից չեմ դառնա, պարոն վարչապետ։ Իշխանություն 2 նոյեմբերի 9-ից բոլոր կինոթատրոններում։